Անցնող շաբաթվա ամենաուշագրավ իրադարձություններն ու ամենահետաքրքիր նորությունները Վանաձորյան օրերի այս թողարկման ընթացքում են։ Սկսում ենք, բարև ձեզ։ Արջևում գեղեցիկ սեռին նվիրված մեկամսյա տոնն է։ Կանանց և գարնանային տոներին ընդառաջ Վանաձոր քաղաքը լցվելու է երգով ու ծաղիկներով։ Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի ենթակայությամբ գործող կառույցներն արդեն պատրաստ են միջոցառումների շարքին։ Մարտի 4-ից ապրիլի 7-ը Վանաձորի գրադարանների կենտրոնացված համակարգի բոլոր կառույցներում նախատեսվում են գրքային ցուցադրություններ և ցուցահանդեսներ։ Մշակութային օջախներում, արվեստի, գեղարվեստի, պարարվեստի դպրոցներում թեմատիկ նկարչական ու երաժշտական ցերեկույթներ, գրական երաժշտական երեկո հանդիպումներ կին մտավորականների հետ ու անակնկալ այցելություններ։ Սպասվում են նաև համարգային ծրագրեր։ Միջոցառումների ցանկին կարող եք ծանոթանալ այցելելով քաղաքապետարանի պաշտոնական կայք հայտարարությունների բաժին։ Իսկ թե ինչպես են տոներին պատրաստվում Վանաձորի բնակիչները, պարզել է Վանաձորյան օրերի ստեղծագործական խումբը։ Գարունն արդեն մտել է իր իրազորությունների մեջ, խենթ մարդն արդեն հասցրեց հետաքրքիր անակնկալներ մատուցել մեզ ջերմարևի ու գարնանային առաջին անձրևի տեսքով։ Վանաձորի փողոցներում ու վաճառակետերում արդեն կարելի է տեսնել ձնձաղիկ, որը նախ և առաջ ավետաբերն է գարնան ու ծաղկունքի։ Համապատասխանաբար նաև մարտկենտրոնի բնակիչների տրամադրության մեջ է փոփոխություն զգացվում։ Մի անգամ այլ լավ տրամադրված գարնանային տրամադրությամբ ցանկանում եմ բոլորին գարնանային տրամադրություն։ Շատ լավ, քանի որ գարունն պարզա գարնան հետ տրամադրություններն էր սելա բարձրանում։ Արջևում կանանց մեկամսյակն է։ Մեր կատարած հարցումների արդյունքում պարզ դարձավ, որ տոներին մեր համակաղակացիներն արդեն սկսել են պատրաստվել։ Նվերների շարքում առաջատարն ինչպես միշտ ծաղիկներն են։ Նվերներ տալը հաճելի է, ոչ թե ինչ-որ հատուկ օրերին, այլ միշտ էլ կարող է մարդը նվեր տալ և ստանալ, և դրանից ուրախություն ստանալ։ Ամենալավ նվերը բարի խոսքնա, քաղցր, երբ որ մեկը մեկին նայելիս ժպտում են, դա արդեն նշանակում է դրական տրամադրվածություն, դրական լիցքեր։ Իսկ ընդհանրապես ծաղիկներ։ Առաջ հերթին ծաղիկներ, մնացածներ սեր, հարգանք, գրովանք։ Անց տայդ է նվերները, իսկ ստայ ծաղիկը երևի։ Ես այսօր արդեն իմ նվերը ստացել եմ։ Հա, մենք ավանդույթ ունենք, այսինքն տանիքում էլ։ Ոմանք սիրում են նվիրել, մյուսները նվեր ստանալ։ Ոմանք էլ հասցրել են երկուսն էլ անել։ Նվերը նվեր, սակայն չենք մոռանում նաև շնորհավորանքների ու բարեմաղթանքների մասին։ Միշտ կանացիություն, գեղեցիկ, երջանկություն։ Առողջություն, երջանկություն, սեր։ Ուզում եմ, որ բոլոր մարդը երջանիկ լինեն, աշխարհի խաղաղություն, բոլոր փոքրիկներին առողջություն, ոչ մեկ չհիվանդանա։ Գործերի մեջ հաջողություն ու էլի շատ-շատ լավ բաներ։ Բոլոր քույրերին, մայրերին, աղջիկներին, բոլորին։ Ֆորտունամարզայինի ու Վանաձորյան օրերի ստեղծագործական ողջանձնակազմը ևս շնորհավորում է գարնան և կանանց տոների կապակցությամբ, մաղթում գարնանային թարմություն, արևային տրամադրություն, անսպառ սեր ու ջերմություն։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Տոնի կապակցությամբ պաշտոնական ուղերձ է հղել նաև Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Ուղերձում մասնավորապես ասվում է. Սիրելի աղջիկներ և կանայք, մեր մայրեր և տատիկներ, ամենայն անկեղծությամբ և ջերմությամբ շնորհավորում եմ ձեզ մարտիութի կանանց տոնի կապակցությամբ։ Հայ կնոջ դերը մեր կյանքում և հայրենիքի շնացման գործում անգնահատելի է։ Գարնանային այս հիանալի տոնը մարտիութը ևս մեկ առիթ է մեր կանանց, մայրերին և քույրերին մեր երախտագիտությունն ու սերն արտահայտելու համար։ Կցանկանամ, որ հայ կանայք գնահատված և մեծարված լինեն իրենց տղամարդկանց, ամուսինների, որդիների և եղբայրների կողմից ոչ միայն այս օրը, այլև ամբողջ տարի։ Գեղեցկությունը պետք է գնահատել միշտ և ամենուր։ Մաղթում են բոլոր կանանց և աղջիկներին քաջ առողջություն, հաջողություն, հարատև սեր և ջերմություն։ Թող որ երջանկությունը միշտ ապրի ձեր սրտերում և շարունակեք ազնվորեն և անմնացոր ծառայել ձեր ընտանիքների բարօրությանը, հայրենիքի զարթոնքին ու առաջընթացին։ Եվս մեկ անգամ շնորհավորելով ձեզ տոնի արթիվ, ցանկանում եմ առողջություն, անսահման սեր, երջանկություն և միշտ բարձր տրամադրություն։ Թող որ երբեք չզգա քո կատարության, վստահության, ուշադրության պակաս և միշտ շրջապատված լինեք սիրով, ջերմությամբ և անկեղծությամբ։ Ցանկանում եմ, որ ձեր սրտերում անսահման սեր ապրի։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյան։ Օրերս նշվեց գրողների համաշխարհային տոնը, այս առիթով փորձեցինք պարզել, թե որոնք են լոռացի ստեղծագործողների գրական ուղղությունները, ինչպիսի գրական ստեղծագործական հեռանկարներ ու ներուժ ունի քաղաքը։ Առաջարկվող տեսանյութում։
Պայքար սոցիալական անարդարության, մահի ու տառապանքի դեմ եւ բարու գեղեցիկի ու առաքինիի որոնում գրականության մեջ։ Հավերժական շղթայի հերթական օղակում պատմությունը կրկնվում է։ Բոլորը փորձում են փոխել աշխարհը, սակայն դա հաջողվում է հատուկ ենթանճարների։ Մեր օրերում, սակայն, թարգմանական երեք ժողովածուների հեղինակ, բանաստեղ թարգմանիչ Խորեն Գասպարյանը, հանճարներ չի տեսնում։ Չկա գրականության այն հզոր դաշտը, էներգետիկ դաշտ, ասեմ ես, որ ունեին մեր մեծերը, եւ իմ կարծիքով մեր վերջին հանճարը եղել է Եղիշե Չարենցը։ Չարենցի հետո մենք ունեցել ենք սիրելի գրողներ, տաղանդավոր գրողներ, լավ գրողներ, բայց հանճար համաշխարհային մակարդակով, համաշխարհային չափումներով չունենք։ Այսպես են նաեւ երևի թե աշխարհում։ Սոցիալական քաղաքական հարցերի շուրջ սիրո կամ փոքր մարդու մասին լորեցի բանաստեղծներն ու արցակի հեղինակները ստեղծագործում են տարբեր ժանրերում, սակայն Խորեն Գասպարյանին մեր օրյա գրականության մեջ մի բան պակասում է։ Այն արժեքները, որ հզոր գրականությունն ունի, հզոր էներգետիկան, այդ հոգևոր հզոր դաշտը, այսօր չկա իմ կարծիքով համաշխարհային գրականության մեջ, այստեղ ինչ որ մի բան այն չէ, մարդու հավատն է կորել երևի գրականության հանդեպ, ժամանակներն են փոխվել, այսօր մենք գրողներս էլ շատերս էլ չենք հավատում, որ գրականությամբ ինչ-որ բան կարող ենք աշխարհում փոխել։ Ի տարբերություն, ասենք, մայրաքաղաքային գրողների, լոռեցի գրողների հիմնական, ասենք, խնդիր ասեմ, ցավ ասեմ, հոգս ասեմ, ավելի շատ կյանքի այս միապաղաղ, սոցիալական անարդար, դժվարին վիճակից դուրս գալու ինչ-որ ելքեր փնտրելու երևի խնդիրն է։ Արձակագիրները ավելի շատ գրում են փոքր մարդու, կյանքի հատակում հայտնված մարդու մասին, մեծ մասը իհարկե, արձակագիրներ կան, որ գրում են ավելի ընդհանուր գլոբալ հարցեր, համամարտկային, այսպես ասած, կամ գեղագիտական հարցեր, էսեի բնույթով են նաև ստեղծագործում, բայց դարձյալ խնդիրը առաջին հերթին ինչն է, գրականության միջոցով փորձել հաղթահարել կյանքի այս առեղծվածային դժվարին վիճակները եւ ինչ որտեղ թեկուզ ինքնախապեությամբ փրկություն որոնել գրականության մեջ, ստեղծագործության մեջ։ Կենցաղն ու սոցիալական պայմանները հիրավի կարող են դրական կամ բացասական խթան լինել գրականության համար, սակայն սոցիալական ծանր վիճակով գրական աղքատությունը քողարկել չես կարող։ Չէ՞ որ Թումանյանի ապրած տարիները մեր պատմության մեջ լավագույնը չես կոչի։ Բանաստեղծ թարգմանիչը մշտապես հիացել է Թումանյանով, հենց նրա ստեղծագործությունների ու էպոսի ազդեցությամբ էլ 7 տարեկանից սկսել է ստեղծագործել։ Առաջին ոտանավորը ես նվիրել եմ իմ տատին, ում շատ-շատ սիրում էի։ Այդպես է սկսվել։ Եվ հետո, երբ արդեն կարդացի մեր գրողներին, մեր մեծերին, բնականաբար դպրոցում մանուկ հասակից մենք ծանոթանում ենք առաջինը ամենայն հայոց բանաստեղծին, Հովհաննես Թումանյանին, հետո մյուս մեծերին, արդեն իմ սերը գրականության հանդեպ սկսվեց այդ ժամանակներից։ Թեև բանաստեղծ թարգմանիչ Խորեն Գասպարյանն իր առաքելությունն է համարում համաշխարհային գրականության լավագույն ստեղծագործությունների հայերեն թարգմանությունը, այնուամենայնիվ խոստովանում է, լորեցի ստեղծագործողների գործերում կան այլ լեզուներով թարգմանելու արժանի նմուշներ։ Հատուկենտ մարդկանց միջոցով է ստեղծվում մեծ գրականությունը։ Այդպես է եղել իհարկե բոլոր ժամանակներում նաև, բայց այսօր այդ հատուկենտերն են շատ քչացել, եթե չասեմ վերացել են։ Բարին գեղեցիկը եւ առաքինին, համամարտկային բարձր արժեքները, այսօր այդ արժեքները նվազել են, այդ արժեքները ոտնահարվում են ցավոք սրտի։ Մեր այդ տառապանքը, մահվան անխուսափելությունը հաղթահարելու համար փորձում ենք թեկուզ եւ անհույս որոնել գրականության մեջ, փորձում ենք մի բան անել, մի բան ստեղծել, նույնիսկ նախապես իմանալով, որ դա դատապարտված է եւ դա արդյունք չի տալու։ Սիզիփոսի աշխատանքի նման մի բան է այսօր գրողի աշխատանքը։ Կրկին վերադառնալով մեր օրյա իրականություն, Խորեն Գասպարյանը խորհուրդ է տալիս չհանձնվել, եթե նույնիսկ Սիզիփոսյան աշխատանք եք կատարում։ Ինչքան էլ ես ինքս միշտ ասում եմ, ամեն ինչ սուտ է, երիտասարդներին ասում եմ, սաղ սուտ է, մեր այսպես լորեցու բարբարով, այդուհանդերձ մի բան պետք է անենք, որովհետև կյանքը մի բան անելու մեջ է, թեկուզ հուսահատ մահը հաղթահարելու այդ ցկտման մեջ։ Հերմինե Յավերյան, Արայն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Այժմ պաշտոնական լրահոսից։ Շաբաթվա սկզբին տեղի ունեցած քաղաքապետի խորհրդակցության ընթացքում խստորեն դրվել է աղբահանության ու սանիտարական մաքրման, ինչպես նաև անանցանելի փողոցների բարեկարգման հարցը։ Խորհրդակցության մյուս մանրամասները հաջորդ տեսանյութում։
Աշխատանքային խորհրդակցությունն այս շաբաթ Վանաձորի քաղաքապետարանում սկսվեց քաղաքի անանցանելի փողոցների իրավիճակի քննարկմամբ։ Քաղաքապետ Սամվել Տարփինյանը նշեց, որ հալոցքներից հետո վատթարացել է հատկապես ավտոճանապարհների վիճակը։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարին և համապատասխան ծառայություն մատուցող կազմակերպության ներկայացուցիչին հանձնարարել ճանապարհների ուղղման աշխատանքներ կատարել։ Իսկ փոխքաղաքապետ Նորիկ Սարդարյանին հորդորեց հայտարարել փոսային նորոգումների մրցույթի մեկնարկը։ Առաջիկա օրերին ջերմաստիճանը լինելու է 10-ից 12 աստիճանի սահմաններում, ուստի փոսային նորոգումները իրականացնելը միանգամայն հնարավոր է։ Կան հրատապությունից ելնելով խնդիրներ, որ մենք չենք կարող 2-3 ամիս սպասել, թե երբ պետք է լինի այդ մրցույթը, որ կարողանա այդ հրատապ խնդիրները լուծել։ Սա մեկ, երկրորդը, ամբողջ աղբարտիկները քանդում, ցելաֆորները դուրս են տալիս, քամիներ ամբողջ քաղաքովներ տարածում։ Տարփինյանը հորդորեց թափառող կենդանիների վնասազերծման աշխատանքներն ավելի ինտենսիվ կազմակերպել բազմացման շրջանում դրանց թվաքանակի աճը կանխելու նպատակով։ Քաղաքի որոշ թաղամասերում աղբարտքերը շարքից դուրս են եկել։ Պատվիրված 100 նոր աղբարտքերին առաջարկվեց ավելացնել ևս 100-ը։ Դրանք կտեղադրվեն շենքերի մոտ, իսկ ոչ կենցաղային մեծ թվով աղբը այնտեղ տեղափոխողները կտուգանվեն։ Այսօր քաղաքը շրջում է հենց վարորդից է 10-12 տեղ աղբարտքերը լրիվ դատարկ կողքը գցում ու գնում։ Ի վերջո մեր քաղաքացիները, որ մենակ շանտաժի համար չէ, կարող են չէ նաև մի քիչ կուլտուրական է պահպանությունն անել։ Կանաչ տարածքների մաքրում, կանաչապատում, գարնանընդառաջ բարեկարգման աշխատանքներ է սպասվում քաղաքի այգիներում ու պուրակներում։ Վարձակալներին գրություններ կուղարկվեն աշխատանքները սկսելու մասին, իսկ Սայադնովայի և Քիմգործարանի այգիների համար կհայտարարվի մրցույթ։ Չկարգավորվող փողոցներում ու երթուղայինների կանգառներում շուտով կտեղադրվեն ճանապարհային նշաններ։ Ուսումնասիրություններն ընթացքի մեջ են, կազմակերպությունն առաջարկները կներկայացնի քաղաքապետին։ Մտահոգիչ են սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները։ Հավաքագրումը պլանից ետ է մնացել 7.1 միլիոն դրամով։ Որոշ սպորտդպրոցներում կոսմետիկ նորոգումներ են, իսկ մանկապարտեզներում և ջերմային ռեժիմը, և բնականոն գործունեությունը ամենօրյա հսկողության տակ են, զեկուցեցին համապատասխան բաժինների ղեկավարները։ Կրթության և մշակույթի բաժնի պետ Գորբադյանը նշեց, որ մեկնարկել են մարտի 8-ի տոնի նախապատրաստական աշխատանքները։ Կզարթմյանի անվան առաջին երաժշտական դպրոցում սպասվում է դասական երաժշտության երեկո։ Համայնքի ղեկավարը հորդորեց տոնական միջոցառումներ կազմակերպել նաև քաղաքի բուժաշխատողների, մանկավարժների, ինչու ոչ նաև քաղաքապետարանի ու մարզպետարանի աշխատակիցների համար։ Հերմինե Յավերյան, Նարեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Եղանակային բարենպաստ պայմաններն այս շաբաթ հնարավորություն ընձեռացին քաղաքում իրականացնել ծառերի հետ կանաչապատ տարածքների խնամք այգիների, գետերի ու հանրային վայրերի մաքրում։ Գարնանային հետի մեկնարկը տրվեց երկուշաբթի մարզկենտրոնի Տիգրան մեծ փողոցից։ Հետի նպատակը ծառերի ծերացած, վնասված և գերաճած ճյուղերը կտրելն են, որպեսի ծառերը լինեն առողջ, երկարագյաց և, որ ամենակարևորն է, անվտանգ, նշեց Նեցուկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության տնօրենը։ Հայկ Համբարձումյանը նաև հավելեց, աշխատանքները կատարվում են համապատասխան մասնագետների թույլտվությամբ և անմիջական հսկողությամբ։ Մասնագետների համապատասխան թույլտվությունները կան, մենք մասնագիտությամբ դենդրոլոգ ունենք, որը այս ամեն ինչը վերահսկում է, որ ամեն ինչ ճիշտ արվի, ամեն ինչ արվում է նորմաների մեջ։ Հետման աշխատանքներից գոյացած փայտը տրամադրվում է քաղաքի անապահով ընտանիքներին, իսկ առողջացող ծառերի հետագա խնամքը կազմակերպում է ետումից անմիջապես հետո։ Ծառերը վնասատու միջատներից պաշտպանելու նպատակով կրապատվում են արմատները, մշակվում և ծաղկապատվում են կանաչ տարածքները։ Աշխատանքների ընթացքն ու դևողությունը կախված է եղանակային բարենպաստ պայմաններից։ Շաբաթվա ընթացքում համատարած սանիտարական մաքրման աշխատանքներ տարվեցին ինչպես քաղաքի կենտրոնում, այնպես էլ մի շարք այլ թաղամասերում մաքրվեց Հայքի հրապարակի տարածքը, ջրավազանը, քաղաքով անցնող գետերի հումները եւ այլն։ Այսպիսով մարզկենտրոնում գարունը դիմավորում են մաքուր բնությամբ եւ թարմոթով։ Շարունակում ենք անդրադառնալ Վանաձորի վթարային շենքերի հիմնախնդիրներին, այս շաբաթ հերթը Աղայան 81 շենքինն է։ Աղայան փողոցի թիվ 81 շենքն է, Վանաձորի ամենահին շենքերից մեկը։ Շահագործման հանձնվել է 1964-ին, վթարայնության երրորդ կարգի միջին սահման։ 88-ի երկրաշարժից հետո շենքին տրվել է հետևյալ ախտորոշումը։ Օրերս, սակայն, թաղամասի հարևան շենքերի բնակիչների հետ հանդիպման ժամանակ խոսվել է այն մասին, որ շենքը հանվում է վթարայինների ցուցակից, նշվել, որ եթե նորոգման կամ ամրացման աշխատանքներ իրականացվելու լինեն, շենքն առաջնայինների շարքում չի լինի։ Բնակիչները համապատասխանաբար դժգոհությամբ են արձագանքել։ Մեծ զրույցում նրանք նշեցին, որ իսկապես լավ վատ իրենց միջոցներով բարեկարգել են իրենց բնակարանները, սակայն դա բավարար չի ամբողջ շենքի ամրության համար, երաշխիքներ ստեղծելու համար, հատկապես որ հինգ հարկանի շենքի հիմքերն են խարխուլ։ Շենքի տակը գրունտը լավը չէ,
ով մտել է շենքի տակը, այդ կողքը կվարտիրային առե, գրունդը վեր է թափում, մեջը հող չկա արդեն, կան ցեմենտ չկա մեջն էլի։ Երևանից կամիսիա եկավ, ասավ կապիտալնի պատը սրանից անջատված է, լանայի ին անջուն է, փաջել են չէլի մենք, սե ճեղքված էր, ճեղքված էր, ապրելու համար շատ վտանգավոր է։ Դողդողալ են ասունիքսի աղաջ մենք, որ երգրաշար չիրան վեսար բելվավ մնացինք տակ։ Մի որ փողոցով ավտուագնալուսն եմ, մեծ ավտուագնալուսն եմ, շենքը շարժվում է։ Ասել են ուսելիտ կենենք, հեմել ուսելիտ չեն անեմ։ Աղայան 81-ի հաջորդ հիմնախնդիրը տանիքի անբարեկարգ վիճակն է։ Երեք շքամուտքերի վերին հարկերում, որպես կանոն, բնակիչներ գրեթե չկան։ Դռները փակ են, սակայն ինչպես ասում են, ջուրն իշճամփան գտնում է, իջնելով հարկից հարկ։ Տեղում նարատ եղանակներին հոսած ջրերը լցվում են տներն ու շքամուտքերը, ակնհայտորեն էլ ավելի խոնավեցնելով շենքի բորբոսած պատերը։ Տնակը բլվում է, ջուրը թափում է պատերի մեջ, քարերը վեր ենգնում, ում ասում ենք, մենք այդ գումարը չունենք, մենք այդ հաշիվը չունենք, ոնց կրանք սարքի, Լրիվ շիֆրը կոտրված է, անձրևների ժամանակ, ձյան ժամանակ կաթամատների մեջ։ Դու ոչ մեկն էլ չի սարքում, մի չգիտեմ, բնակ բաժինն է սարքում, ով պետք է սարքի, ես դրանից խաբար չեմ։ Բնակիչները երկրորդ երրորդ հարգերին վնաս չի տալի, ջուրը չի հասնում, իրենց պետք չի ստեղել, ապրողս տներեմ չկա, ով ապրում սաղ դռները փակեմ Ռուսաստանները։ Երկրորդ երրորդ հարգում էլ իրենց պետք չի որ խառնեն, ինչին է պետք որ ջուր չի գնում։ Եթե տունը խոնավա, տունը չես կարող նորմալ տակ հասնես, ցուրտ երեխա կմրսեմ։ Ջրհորդանների բացակայությունն էլ ավելի է խորացնում խնդիրները։ Առաջին հարկի բնակիչ Տիկինն է, մանորինակ, վերջերս է նորոգել բնակարանը։ Վերջին անձրևներից հետո պաստառները պատերից արդեն բոգվում են։ Ջուրը չկա դերաթը։ Հա, ո՞նց էր։ Հա, կրիշիցը, ջուրը պատի բրով էր, այդ չենք գալիս էր, հմի որ արդեն այս երկու նարևա, չորացել է, բայց գալիս է մտնում ես են չեն բայ տան տակը, այս սենակի տակը ազիճա, մենք խնդրում ենք էլի, մի հնարան եք։ Շենքի մյուս խնդիր նախպահանությունն է, ավելի ճիշտ կլինի ասել հարակից ճանապարհով անցուցարցանող անբարեխիղճ քաղաքացիների թողած կեղտը։ Հավանաբար այստեղ ամենօրյա վերահսկողություն է պետք, այլապես արդեն ոչինչ չի օգնում, ասում են շենքի բնակիչները։ Այդ ճանապարհ ունինք հիվանդանոց գնացող, այն շենքերից գալում են այդ ճանապարհ վրա, մուսերը կծում են, թողում են գնում։ Հիմա եդել եմ ես մեղավոր կամ ղեկավարը մեղավոր է աղջիկ ջան, ժողովրդի երազն է, ինչ ենեմ ես։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Մարզական անցուդարձից Հայաստանի Հանրապետության շախմատի առաջնության ընթառաջ այս եւ հաջորդ շաբաթ մեզ մոտ անց են կացվում նախնական քաղաքային ու մարզային առաջնություններ, արդյունքների մասին հաջորդիվ։ Փետրվարի 21-ից մարտի 5-ը Վանաձորի շախմատի մանկապատանեկան մարզադպրոցում անց է կացվում Լոռու մարզի պատանիների եւ աղջիկների շախմատի եզրափակիչ առաջնությունը։ Այն իր բնույթով ընտրական է մարտի 12-ից 21-ը Երևանում կայանալիք Հայաստանի Հանրապետության կիսաեզրափակիչ առաջնության համար։ Մրցաշարին մասնակցում է 300-ից ավելի շախմատիստ, շախմատիստուհի մարզի բոլոր քաղաքներից։ Մինչև 10 տարեկաններից մրցաշարերին մասնակցում է 144 շախմատիստ, մինչև 12 տարեկանները 62 տղա, 64 աղջիկ, մինչև 14 տարեկանների թվում 12 տղաներ մինչև 16 տարեկանները 5 մասնակիցներ։ 10 տարեկանների թվում հնարավոր 9-ից 8.5 միավորով առաջատարի դիրքում է Դավիթ Գասպարյանը, 12 տարեկանների շարքում 9-ից 9 միավորով Սարգիս Սարգսյանը, 9-ից 8 միավորով էլ աղջիկների առաջնության հաղթողն է Քրիստինե Սմբատյանը։ Նշենք, որ մրցաշարի փակումը եւ հաղթողների պարգեվատրումը տեղի կունենա մարտի 7-ին։ Կոնգո, Ղշլաղ, Բանգլադեշ, ջունգլիներ, ժողովրդախոսակցական տարբերակներ, որոնք թաղամասերի անվանափոխությունից հետո այդպես էլ մնացին գործածության մեջ։ Գործընկերը սպարզել է նշված թաղամասերի անունների ակումբնավանությունը։ Ղշլաղ կամ Տավրոս թաղամաս, թաղամասը նախկինում Վարակիլիս այն մոտ գյուղ է եղել։ Սամվել Խալայանը նշում է, որ մարդիկ մտածում են, որ որոշ բառեր, ինչպես Ղշլաղ անվանումը, թուրքական ցակում ունի։ Ղշլաղը թաթարական բառ է եւ նշանակում է գյուղ կամ տարածք, որտեղ բնակվում են մարդիկ։ Հետաքրքիր պատմություն կա Ղշլաղ գյուղի եւ Սուլեյման Սարի հետ կապված։ Նախկինում Սարի լանջին Սուլեյման Փաշայի տոհմի ամառանոցն է եղել։ Քանի որ թաթարներին հատուկ էր բռնությունը, նրանք հաճախ էին հարձակվում Ղշլաղ գյուղի վրա եւ գողանում անասուններին։ Բնակիչները դիմում են Վարակի իշխանին եւ խնդրում, որպեսզի վերջինս օգնի իրենց։ Վարակը նաեւ այդ գյուղի երիտասարդների հետ եւ իշ ունեցած սպառազեն տղաներով գիշերով հարձակվել է եւ ամբողջովին կոտորել է Սուլեյմանի տոհմը։
88-ից հետո գյուղը անցավ քաղաքի կազմի մեջ որպես թաղամաս եւ վերանվանվեց Ստավրոս։ Իսկ ահա Բանգլադեշ թաղամասի անվան պատմությունը տարբերվում է։ Թաղամասի անվանումը կնքել են հենց բնակիչները, երբ այնտեղ կառուցվում էին շենքեր, այդ օրերին Բանգլադեշի հանրապետությունում խռովություններ էր։ Այն ժամանակ էլ հզոր պրոպագանդա կար Բանգլադեշիներին, ուրեմն ձերքերը թերու Բանգլադեշից կեցեն մեր եղբայրները, որոնք ազատություն են ուզում եւ այլն, այսինքն Բանգլադեշ բառը արդեն շատ էր շոշափում, մտնոլորտում կար, ամենքիս ունկերում կար, կենցաղում կար, կարծում եմ թաղամասը ժողովրդանուն իբր թե դրեց Բանգլադեշ, այդպես էլ կպավ մնաց։ Նույն ճակատագիրն է ունեցել նաև Կոնգո թաղամասը, այս անվանումն էլ առաջացել է Կոնգոյի հանրապետությունում քաղաքացիական պատերազմի ժամանակ։ Ուրեմն դա էլ Կոնգոյի դեպքերն էին սկսվել։ Իսկ ահա այսպես կոչված ջունգլիներ թաղամասի անունը առաջացել է իր ցեխոտ ոչ բարեկարգ ճանապարհների, ինչպես նաև գետափնյա հատվածում լինելու պատճառով։ Բայց որ Բանգլադեշից հետո մի թաղամաս էլ եղավ դեպի ենկում ու շատ էր հեռու, եւ քանի որ գետափին էր եւ գրունտային ջրերը շատ էին, ճլկուտ էր եւ այլն, հեռու էր էլի, անուն դրեցին ջունգլիներ, իբր արդեն խորխորատ գնացին։ Լորեսու հումորի արտահայտման վանաձորում քիչ չեն այդպիսի թաղամասերի անունները, տարիներն իրենցն ասում են, շատ բան է փոխվել նախկին թաղամասերում, բայց միևնույն է ժողովրդի խոզակցականում անվանումները մնացել են նույնը։ Պաչե Մատինյան, վանաձորյան օրեր։ Եվ վերջում եւս մեկ հայտարարություն։ 2016 թվականի մարտի 15-ին ժամը 11-ին քաղաքապետարանի նիստերի դահլիճում կկայանա համայնքի ավական ու հերթական նիստը, որի օրակարգում կլինի Վանաձոր համայնքի 2015 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվության հաստատումը։ Այսքան այս թողարկման համար, մնացեք բարյավ, մինչ նոր հանդիպում։